Par Kristosin. Եվս մի շանս ու մի հնարավորություն։ Եվս մի հանդիպում։ Եվս մի օր, որտեղ մենք կարանք Աստծուն պաշտոն մատուցանենք։ Մարդը չունի այդ հնարավորությունը։ Դանիել մարգարության մեջ գրված է, որ Աստծու գահի առաջ կանգնած էին բյուրբյուրավորներ և հազար հազարներ ծառայում էին նրան։ Ուշադիր լսեք, բյուրավորները կանգնած էին գահի առաջ, բայց հազար հազարավորներն էին ծառայում նրան, այսինքն ամեն մեկը թեկուզ կանգնած Աստծու գահի առաջ, բայց հնարավորություն չունի նրան ծառայելու։ Այսօր Աստված ձեզ տալիս է այդ հնարավորությունը իրեն ծառայել։ Մենք որպես բազիս մեզ խոսքի կվերցնենք ռուսական թարգմանության Սաղմոսաս գրքի 90-րդ Սաղմոսի 15-րդ խոսքը։ Մենք կկարդանք ռուսերեն, կթարգմանենք հայերեն։ Կարդում ենք այսպես. «Воззовет ко мне, կկանչի ինձ, и услышу его, և նրան կլսեմ. С ним я в скорби, նրա հետ ես նեղության մեջ եմ, տառապանքի մեջ եմ. Избавлю его, կազատեմ նրան, и прославлю его, և կփառավորեմ նրան»։ Վայնչքան այն դուր գալիս էս խոսքը, վայնչքան այն դուր գալիս էս խոսքը, Աստվածաշունչը ներկայացնում է, ասում է այսպես, կկանչի ինձ, վազված խոսքը ռուսերեն դա չի նշանակում մի անգամ կանչել, դա չի նշանակում, որ մի անգամ կանչեցիր Աստծուն և վեճ, Աստծո սովորության մեջ գոյություն ունի մի բան, որ օրինակին ասում է, «Մովսես, Մովսես», ինչի էր կրկնում Աստված այս խոսքը, որովհետև պիտի գա պահ քո կյանքի մեջ, որ դու պիտի աղոթես Աստծուն ու քեզ պիտի թվա, որ քո աղոթքը Աստված չի լսում ու չի ուզում պատասխանի, բայց դա այդպես չի, հենց դու կանչել ես, նա լսել է, բայց նա ուզում է, որ դու էլի կանչես, ինչու, եթե դու կանչում ես Աստծուն ու նա չի պատասխանում, դա քեզ թվում է, որ ինքը չի պատասխանում, բայց դեռ ուզում է քո մեջ տեսնի մեկ այլ բան, արդյոք դու քո աղոթքին հավատում ես։ Եթե դու քո աղոթքին չես հավատում, դու դատարում ես նրան կանչելուց, բայց եթե դու հավատում ես քո աղոթքին, երկինքը կիշնի երկրի վրա, ու դու կկանչես նրան, ու նա պատասխան կտա։ Հայտնության գրքի մեջ գրված է, ահա ես կանգնած եմ և թակում եմ, ով որ կլսի և կբացի։ Աստված մի անգամ չի թակում, նա թակում է, նա անընդհատ է թակում, մինչև օրս է թակում, դեռ թակում է քո սիրտը, նա քո սիրտը թակում է, ու նա մի անգամ չի թակում, նա թակում է երազներով, նա թակում է տեսիրքներով, նա թակում է գործողություններով, նա թակում է մարդկանց միջոցով, նա թակում է հոգևորությամբ, նա թակում է տարբեր վիճակներով, երբ որ դու սիրտդ բացես, մինչև որ դու սիրտդ բացես։ Սա ինչ նշանակում, որ դու չկանգնես ու չասես, «Ես խնդրել եմ, չեմ ստացել, ուրեմն վերջը չեմ խնդրի»։ Դրա համար նա տվեց մի արակ, որբևարու արակը, որտեղ որբևարին մոտենում էր դատավորին, ասում էր, «Իմ դատը տես, իմ ոսոխիս ինձ ազատի»։ Ու այնքան դատավորին ասեց, ասեց դատավորը, ասեց, «Թեկուզ Աստծու չեմ վախենում, մարդկանցից էլ չեմ ամաչում, բայց ես որբևարու դատը տեսնեմ, որ էլ ինձ այսպես չհոգնեցնի»։ Եվ Տեր Հիսուսը ասեց, «Տեսնում եք ինչ ասում անորեն դատավորը»։ Իսկ Աստված արդյոք չի պատասխանի իրեն զավակներին, որոնք օր ու գիշեր իրեն աղաղակում են։ «Воззовет ко мне, կկանչի ինձ, և ես կլսեմ նրան»։ Տերը լսում է քեզ, բայց Տերը ուզում ասի, «Ես կլսեմ նրան»։ Սա նշանակում է, նրան պատասխան գտամ։ Հաջորդ միտքը ինչ շատ գրավում է և շատ վանում. «С ним я в скорби, նրա հետ ես տառապանքի մեջ եմ»։ Ուրեմն Հակոբը պիտի տեսնի տառապանք, որպեսզի Աստված նրա տառապանքի մեջ լինի։ Բայց մարդը սիրում է տառապանքից փախչի, մարդը չի ուզում տառապանք տեսնի։ Եվ հանկարծ դու գնում ես մի տեղ, դու գնում ես մի տեղ, որովհետև քեզ ասել են, «Էսինչ ժամին կլնես, էսինչ տեղը հանդիպում կա, հետդ խոսալու բան կա»։ Սիրտդ գցում է, քեզ կանչել են հաշվի, սիրտդ գցում է, չգիտես ինչ անես, բայց մեկ էլ քո սրտին գալիս է, քո ամենա,
Լավագույն քո սիրելի բարեկամը, որի հզոր կառուցվածքին մանկառուցված ոչ ոք չունի, որի ուժի չափ ուժ ոչ ոք չունի, որի հոգու անվախության պես անվախ հոգի ոչ ոք չունի, նրա հնարավորությունը ոչ ոք չունի, եւ դու գնում ես նրա մոտ եւ ասում ես. Բարեկամ, ինձ այսօր կանչել են այսինչ տեղը, ինձ հետ ուզում են հաշիվ մաքրել, արի գնանք իրար հետ այդտեղ, քո բարեկամը ասում է, իսկի պրոբլեմ չունես, գնանք, իսկի չան հանգստանաս, եւ այնքան հանգիստ եղի, որ հիմա մի հատ կթեյենք, նոր կգնանք, եւ դուք գնում եք միասին, քո թշնամին սպասում է, որ դու պիտի գաս, եւ նա չի սպասում, ինչպես պիտի գաս, բայց դու գնում ես այնտեղ, մեկ էլ որ չեն տեսնում, ում հետ ես եկել, արդեն բոլորին պարզ է, որ իրենց ուզածը չի կատարվելու, որտեղ դու հաղթող ես այդտեղից դուրս գալու, նեղությունը գալիս է քո վրա, եւ նեղությունը քեզ ասում է, որ դու այդտեղից դուրս չես գալու, բայց դու գալիս ես Քրիստոսի մոտ, դու կանչում ես Քրիստոսին այդ նեղության մեջ, եւ դու Քրիստոսի հետ գնում ես այդ նեղության մեջ. Որտեղ էր Դանիելը? Դանիելը գտնում էր առուսների գուպի մեջ. Ինչ կատարվեց, երբ որ Դարեհը աղի օղորմ կանչեց նրան? Ով Դանիել? Քո աստվածդ, որին դու այդպես նվիրված ես, քեզ պահեց? Դանիելը պատասխանում է. Մի մտահոգվի թագավոր, որովհետև ես իմ աստծո առջև մաքուր եմ, եւ նա ուղարկեց իր հրեշտակին, եւ նա փակեց առուսների երախները, եւ նրանք ինքն չվնասեցին. Քո առջև եմ մաքուր թագավոր. Իսկ ինչ էր կատարվում Սամսոնի հետ, եւ որ Սամսոնի աչքերը հանել էին, չէ՞ որ մենք դառնում ենք Սամսոններ շատ ժամանակ, չէ՞ որ թշնամին մեզ բռնում է, մեր շղթաների մեջ է դնում թշնամին, մեր աչքերը հանում է թշնամին, մենք այն ինչ որ տեսել ենք, այլևս դադարում ենք տեսնելուց, մենք դադարում ենք աստծո հոգով նայելուց, մենք տվյալ իրադրության մեջ տեսնում ենք մեր պրոբլեմը, ոչ աստուն չենք տեսնում, թվում է թե մենք հավատացյալ չենք, թվում է աստված չունենք, թվում է Քրիստոս չունենք, թվում է աստծո հոգին մեզ հետ չի, ինչի որովհետև դժվարություն եկել է, մեր առջև կանգնել է, ծառացել է մեր առջև մի մեծ պրոբլեմ, ու մենք չենք կարողանում այդ պրոբլեմը հաղթել, մենք կուրացած ենք, ինչի ենք կուրացած, որովհետև թշնամին մեզ կուրացրել է, մեր սեփական մեղքի պատճառով, մեր թափթփվածության պատճառով, մեր հոգևոր քնի պատճառով նա մեզ կուրացրել է, բայց Աստծո հավատարմությունը, որը հնարավորություն է ստեղծում քո եւ իր ուխտի վերականգնմանը, ինչպես Սամսոնի մազերը ամեն անգամ ամեն օր երկարում էր, եւ նրա մազերը երկարելով նրա ուխտը վերականգնվում էր որպես ուխտավոր, այնինչ գեղեցիկ Աստված, ինչ գեղեցիկ, որ նա կարողանում է անտեսանելի ձևով քո եւ իր հարաբերությունը ուղղի, մեկ էլ կարծես թե մշուշը սկսում անցնել, ու բացի այդ մեծ պրոբլեմը քո առջև որ կանգնած, դու սկսում ես նաև տերոջը տեսնել, ու տեսնում ես, որ իսկապես բացի այդ պրոբլեմը կա մեկը, որ քեզ հետ այդ պրոբլեմի հետ, քեզ հետ է, ու նա քեզ երբեք չի թողել, մեկ էլ դու շրվում ես, ասում ես, Տեր Հիսուս, բա որտեղ էիր? Տեր Հիսուս ասում է, կողքիդ կանգնած էի, բա ինչու ես քեզ չէի տեսնում, որտիս դու մտածի ինչու չէիր տեսնում, ես քո կողքին կանգնած էի, ես քեզ երբեք չեմ թողել, երբեք, դու պարտում ես քնելու, ես քեզ չեմ թողնում, դու հաց ես ուտում, ես քեզ հետ եմ, դու գնում ես քո գործերն անելու, ես դարձյալ քեզ հետ եմ, ես քեզ հետ նեղության մեջ եմ, եթե քո բարեկամները քեզ նեղության ժամանակ թողնում են, դժվարության ժամանակ քո բարեկամները քեզ թողնում են, փախնում են, ճշտամին կրակի հետ օդի մեջ, բարեկամները փախչում են, դու մնում ես մենակ, չգիտես ինչ անես, փախուստի են դիմում, ու դու մենակ գտնում ես ճշտամիների մեջ, բայց ես այդպես ինչ չեմ, ես քեզ հետ եմ բոլոր իրադրություններում, ու երբ որ Հովսեփին դրեցին բանդ, Աստվածաշունչը երկու անգամ ֆիքսում է, որ Աստված նրա հետ էր, Աստված Հովսեփի հետ էր, թվում է թե Աստված բանդ չի նստում, բայց հանուն քեզ Աստված բանդ էլ անստում, հանուն քեզ, Հիսուս Քրիստոսի մասին գրված է, որ Քրիստոսը երբ որ մեռավ խաչի վրա, իջավ սանդարամետականների մոտ, հոգիների բանդ իջավ, փրկության ավետի ստալու, այդ ավետիքը ընդեղ տարածելու, օրհնյալ այդ Սուրբ Անունը, որ մենք հասկանանք, որ նա, երբ որ ասում է, որ նրա հետ ես նեղության մեջ եմ, հիշես, որ նա քեզ հետ նեղության մեջ է, ուզում եմ այսօր պատմեմ մի դեպք, մի վկայություն տամ այդ հարցի վերաբերյալ,
Հազար իննահարյուր 97 թվականին գտնվում էի Սարուսյան օվկիանոսի տարածքում գտնված մի քաղաքում, Վարկուտա քաղաքը, որտեղից տեղափոխվեցի Լաբիտնանգի։ Փոքր քաղաք է այս քաղաքը։ Եվ այդտեղ մի դեպ կատարվեց, որ մի աղջնակի հարկավոր էր պաշտպանել։ Աղջնակ, որի հայրը մահացած էր, աղջնակ, որի մայրը մահացած էր։ Այսօր մենք նայում ենք, ինչ սարսափելի ստատիկ տվյալներ կա, որ քանի երեխա է կորչում։ Այսօր, երբ որ մենք նայում ենք Facebook մարդը նույնիսկ սարսափում է, երբ որ նայում է, այս երեխային գողացան, այն երեխային գողացան, երեխաներին գողանում են։ Անպաշտպան, թույլ մարդ են մանգալիս ու այդ թույլ մարդուն տանում են։ Եվ ահա մի այդպեսի անպաշտպան աղջնակ կար այնտեղ, որին հարկավոր էր պաշտպանել։ Ես չեմ մանրանա հարցերի մեջ, բայց ես ուզում եմ ձեզ ներկայացնեմ այն դժվարությունը, ինչ ես ապրեցի։ Համար առաջինը, որ չեչենական առաջի կամպանիան էր գնում, ավելի շուտ 96 թվականից հետո սկսվել էր երկրորդը և 97 թվականներ, և մեր բոլորի նկատմամբ վատ էին տրամադրված, մեզ անվանում էին սևեր, ոստիկանությունը դեմ էր, տեղի մարդիկ դեմ էին, մենակ մի խումբ հավատացյալները, որոնք գիտեին, որ ես կարոզիչ եմ, նրանք սիրով վերաբերմունք էին ցույց տալիս, բայց ես փոքրիկ աղջկան հարկավոր էր պաշտպանել, 17 տարեկան էր ինքը։ Ես պատկերացնում էի, որ ես ունեմ երկու աղջիկ, այո, ես ունեմ երկու աղջիկ, և նրանց պաշտպանել է պետք, և ինձ հարկավոր էր նրան պաշտպանել, բայց ինչպես։ Ախր ես ոչ մի լծակ չունեմ, ես ով եմ ընտեղ, ինձ ոչ ոք չի ճանաչում ընտեղ։ Բայց ես հասկանում եմ մի բան, Աստծո գարին հարկավոր է պաշտպանել։ Եթե ես ուզում եմ որևիցե մեկին պաշտպանեմ, ես նրա համար պիտի կանգնեմ, իսկ դրա համար պատրաստի սիրտ էր պետք, սիրտ, որը պատրաստ էր այդ աղջկա համար մեռնելու։ Եվ ես պատրաստ էի նրա համար մեռնելու։ Ես պատրաստ էի նրա բարոյականության համար մեռնելու, ես պատրաստ էի նրա ֆիզիկական գոյության համար մեռնելու։ Շատ սարսափելի մի վիճակ էր սա։ Ծնկի եմ եկել Տերոջի առջև և աղոթում եմ Տերոջը, ինչպես վարվեմ Տեր, ոստիկանության աշխատողներին և ապիկունստվայի այդ ծառայության այդ մասնակիցներին, բոլորին հրահրել են իմ դեմ։ Նրանք այնպես են վարվում, որ ես չկարողանամ այդ աղջնակին պաշտպանեմ։ Ինչի, երբ որ ես նրան պաշտպանում եմ, բացահայտվում է որոշակի մարդկանց անօրինություններ։ Մեկ էլ եմ ասում, չեմ մանրանալու։ Դրա համար սրանք ինձ են արել, որ ես չկարողանամ նրան պաշտպանեմ։ Բայց ես էլ ունեմ մի զենք, ուրիշ զենք ես չունեմ։ Իմ զենքը իմ հավատքն է։ Ես ծնկի եմ եկել Տերոջի առջև և աղաչում եմ, խնդրում եմ քեզ Տեր, օգնի ինձ պաշտպանեմ իրեն։ Օգնի ինձ։ Նա հայր չունի, նա մայր չունի, դու ասել ես, ես եմ որբերի հայրը և որբևարիների դատավորը։ Հիմա այդ որբուկի հայրը դու ես, աղաչում եմ, օգնի ինձ պաշտպանեմ իրեն, քո անունով։ Աստված այնքան գեղեցիկ դասավորեց այդ ամեն հարցերը, և նրա փաստաթղթերը բերեցին։ Նրա ապիկունստվան վերցրեցի և կարողացա փոխանցեմ ուրիշների, Խովիվը Վալոդյան, իր կնոջ հետ վերցրեց նրա ապիկունստվան իրա վրա և ասեց. Վաճի եղբայր, թող մենք ունենանք ոչ թե երկու աղջիկ, այլ երեք աղջիկ։ Եվ այդ աղջիկը դարձավ իրանց երրորդ աղջիկը, իրենք որտե գրեցին այդ աղջկան, իրանց տուն։ Շատ գեղեցիկ ստացվեց, բայց այդ վիճակը, որ ես փողոցով քայլում էի, և ես ուզում էի, որ հիմա կարող եմ մի հատ մեքենա կանգնել և ինձ մեքենայից դուրս գան ու սկսեն ծեծել։ Պարզապես դանակը հարեն ինձ։ Բայց պատրաստ էի դրան։ Ես պատրաստ էի հանուն այդ երեխայի մեռնելու։ Աստված, երբ որ տեսավ պատրաստի այդ սիրտը, որտեղ ես պատրաստ եմ իրան պաշտպանելու, ինքը քայլ արեց դեպի ինձ, համ ինձ ֆիզիկապես պաշտպանեց, համ թույլ չտվեց, որ այդ երեխուն խաբեն, տանեն, համ էլ այդ երեխու համար նոր ծնողներ գտավ։ Իսկ նրա մյուս եղբայր և քույրերին որբանոց էին տվել։ Եվ այդ ամբողջի մեջ ես մտածում եմ միայն մի բան։ Թող որևիցե մեկը գեղեցիկ ու լավ ձևով վարվի իմ դուստրերի հետ, իմ տիկնոջ հետ, թող որևիցե մեկը լավ ձևով վարվի իմ տղաների հետ, թող իմ տղաների կողքին հավատարիմ տղամարդ գտնվի, մարդ գտնվի, որը կարող է նրանց պաշտպանի։
Աստված ասում է նրա հետ ես տարապանքի մեջ եմ։ Եվ Աստված ինձ որպես իր ներկայացուցիչ դրել էր այդ աղջիկնակի կողքին, որպեսզի ես նրան պաշտպանեմ։ Դա խիստ կարևոր էր։ Այսօր Աստված կարա քեզ օգտագործի, որպեսզի քո միջոցով որևիցե հարց լուծի երկրի վրա։ Նրա բոլոր լուծած հարցերը բարոյական են։ Հասկանում եք, խիստ կարևոր է, որպեսզի դու հասկանաս, որտեղ է քեզ օգտագործում, որպես իր ներկայացուցիչ։ Ո՞վ ես դու։ Արդյոք դու վախենում ես, երբ որտեղ է քեզ օգտագործի։ Արդյոք վախենում ես, երբ որտեղ է քեզ ասի, գնա այսինչ տեղ, այսինչ գործը կատարի, ու դու կգնաս։ Տերուշ հնազանդվելը։ Ո՞վ ես դու։ Տերը ասում է, ես քեզ հետ տարապանքի մեջ եմ, ինչպիսին է քո տարապանքը, մտավոր։ Տես, որտեղ է քեզ հետ քո մտքերի մեջ, ինչպիսին է քո տարապանքը զգացմունքային։ Տես, որտեղ է քեզ հետ նույն զգացմունքը ապրում է, ինչպես նա կարա այդ զգացմունքը ապրի, կարա ապրի։ Եթե դու կորուստի մեջ ես, եթե քեզանից որևիցե մի մտերիմ մարդ է մահացել, եթե որևիցե մեկը գնացել է, հեռացել է քեզանից, Տերը քո տարապանքի մեջ է։ Տերը ոչ է Հիսուս Քրիստոսին, մնացած բոլորից տարբերվում էր մի հատկանշով։ Դա է ցավակցումը, նա ցավակից է բոլորին, բացարձակ բոլորին։ Եվ երբ որ մենք հիշում ենք բարի սամարացու արակը, գրված է, քահանան անցավ, տեսավ վիրավորված մարդը ընկած էր, չմոտեցավ։ Գեֆտացին անցավ, տեսավ վիրավորվածը, չմոտեցավ։ Գիտես քանի քահանա ու քանի սուտ հոգևորական կողքով էդ կանցնի ու ոչ մեկը քեզ ձեռք չի մեկնի։ Քանի հոգի մոտով էդ կգնա ու քեզ ոչ մեկը չի օգնի, ձեռք չի մեկնի, բայց կա մեկը, որին դու չես էլ ճանաչում, նրա անունն է Հիսուս Քրիստոս։ Նա քո ոչ մի ցավի, նա քո ոչ մի նեղության կողքով չի անցնի։ Ինչու է սա այսպես կատարվում։ Նա քեզ սովորեցնում է իր կերպարը ինչպիսին է, որ դու այդ ձևի կերպար ունենաս, որ դու անցնես, որ ուրիշները չեն մոտենա, բայց դու մոտենաս։ Մի անգամ Արցախ բուրակում էի, օրը մի քիչ սառն էր, բայց ձույն չկար։ Հանկարծ մի տղամարդ, մոտավորապես մի 45 տարեկան, մեջքի վրա ընկավ ու գլուխը ուժեղ խփեց ընդդեղի բետոնին, շատ ուժեղ խփեց։ Երկու երիտասարդ տղա ծիծաղեցին, արագ վազեցի, այս մարդուն բարձրացրի, զգացի շշմած է։ Ես չգիտեի ինչ վիճակ է այդ մարդու մոտ, մի ահավոր վիճակ էր, վազելով իջա ոստիկանություն, իջա օպերատիվ բաժին, գնացի այնտեղ, ասեցի, ախպերս, խնդրում եմ, շտապ շտապողություն զանգի, որպեսի այնտեղ բերգա մեքենա այս ինչ մարդուն օգնելու համար։ Օպերատիվնիկը նայեց ինձ ու բարձր տոնով ասեց, ու դրա համար եկել ես ստեղ, բարձր գոռացի վրեն, ասեցի, դրա համար եկել եմ ստեղ։ Մի շատ լավ անձնավորություն, իմ աշակերտիս հայրիկը, անունը Ֆրունզիկը, ինքը այն ժամանակ մայոր էր, նայեց ինձ, ասեց, Վաչիկ ջան, նույնիսկ մենք ենք վախենում մոտենանք նման դեպքերում։ Ասում եմ, դե եթե դուք օրենքի աշխատողներ եք, դուք վախենում եք մոտենակ, բահասարակ մարդիկ ինչպես մոտենան։ Հիմա ես եկել եմ, գոնե օգնության ձեռ մեկնվի, շտապողություն զանգվի, լատես ինչպեսի պատասխան եմ ես ստանում։ Եվ նրանք զանգեցին, մեքենան եկավ, օգնվեց, լավ եղավ այդ ամենը, փառք Աստծուն։ Կանցնեի մի քանի տարի, իմ քաղցր աշակերտը մարտի ժամանակ կզոհվի, որը իր տղան էր, գորիկս կխրֆի։ Եվ նեղության մեջ ես կրնեմ այդեղ, Աստված կրնի այդեղ, բաներ կկատարվի։ Գորիկից, երբ որ մենք նրանք ճոճկանում հորկավորեցինք, ես եւ միուս աշակերտս երկու սպաների հետ միասին մենք հրավիրվեցինք մարտս գյուղը։ Ճանապարհին հանկարծ աշակերտս մեքենան քաշեց, աչք կանգնեց ու ասեց, մեքենա թռավ այստեղից դեպի գետ։ Սյունը կոտորվեց, սյան երեք լարերը քիչ էր մնում մեր մեքենայի վրա անկնի։ Գնացինք, տեսանք մի մեքենա մեջքի վրա շրջված, երկու հոգի մեջից ցողոլով դուրս են եկել, մեկի անունը Մարգարիտա, մյուսի անունը Արայիկ, ամուսիններ էին, տարիքով մարդիկ էին, Երևանի շնգավիտից, ներողություն Դավթաշենից։ Եվ մոտեցան նրան և ասեցի, ես ուզում եմ աղոթեմ քեզ համար այդ մարդուն, թույլ ես տալիս աղոթեմ քեզ համար։ Նա շշմած նայում էր ինձ, ասի, ինձ պետք է, որպեսզի դու ասես այո կամ ոչ, դու թույլ ես տալի, որ ես քեզ համար աղոթեմ։ Ասեց, այո, ես աղոթեցի նրա համար, իսկ թույլատություն վերցրեցի, որպեսի Աստված բարոյական ու իրավական հիմք ունենա նրա կյանքում ներգործելու, և Աստված փրկեց նրանց։ Այսօր նրանք առողջ են, լավ են, հանդիպել եմ իրանց, լրիվ նորմալ են։ Ես նրա հետ նեղության մեջ եմ, Աստված քեզ հետ է բոլոր վիճակների մեջ, ինչ դեպքեր, ինչ դիպվածները կատարել է Աստված քեզ հետ է։
Բոլոր դժվարությունները, որը դառնում ես դերը քեզ հետ անել, քեզ երբեք չի թողնում։ Բայց քեզ ծանոթ դերը սովորեցնում ամենակ մի բան՝ չվախենաս դժվարություններից։ Չվախենաս ոչ մի տիպի դժվարությունից։ Տերը բոլոր հարցերում քեզ հետ է։ Եթե դու Քրիստոսին դավանել ես որպես Տեր, եթե քո սիրտը բացել ես Աստծո առաջ եւ երկնքի թակավորը եկել ու քո սիրտում թակավորում ա, ապա այն փորձությունները ու դժվարությունները, որը գալիս է քո առջև, ոչ մեկից չվախենաս։ Տերը քեզ հետ է։ Եվ Աստված ուզում ա այսօր քո սրտի մեջ այդ կնիքը դնի, որպեսզի դու իմանաս, որ Տերը քո փրկիչն ա, նա քո պաշտպանն ա, եւ չկա այդպեսի իրավիճակ, որը ինքը չվերահսկի։ Դրա համար Տերը ուզում ա, որպեսզի դու սիրտդ բացես իր առջև ու նման վես իրեն։ Շատ եմ սիրում կրկնեմ մի համար Աստվածաշնչից, դա Հռոմեացու 8:29-րդ խոսքն է, որ Աստված նախասահմանեց, որպեսզի մենք իր որդու Հիսուս Քրիստոսի պատկերին կերպարանակից լինենք։ Եվ այսօր, եթե մենք նրա պատկերին կերպարանակից ենք լինում, ապա նրա ապրելալ կերպին նույնպես կերպարանակից ենք լինում։ Ինչպես ապրեց Քրիստոսը երկրի վրա, այդպես մենք։ Հովանեսը իր առաջին ընդհանրական թղթի մեջ ասում է, եթե դու ասում ես, որ ճանաչում ես իրան, ապա դու պետք է երկրի վրա ապրես, վարվես այնպես, ինչպես ինքը վարվեցավ, իսկ ինքը ինչպես վարվեցավ։ Կանգնեց մեկի կողքին, որին բոլոր ուզում էին սպանել։ Հիշեք այդ կնոջը։ Շնացող կին էին բռնել։ Շնացող կնոջը բերել էին, որ քարերով սպանեն։ Օրենքը ասել էր, որ պիտի սպանեք։ Քրիստոսին դրել էին փաստի առաջ։ Եթե նա ասեր մեկ սպանի, օրենքին հակառակ էր վարվում։ Որտեղ օրենքը ասում էր, շնացողին ու շնացյալին սպանեք, բայց մյուս կողմից այնքան խորամանկ էին դրանք։ Շնացյալին բերել էին, շնացողին չէին բերել։ Կնոջը բերել էին, կնոջը եղածին չէին բերել։ Ինչու՞, որովհետև իրանցից մեկն էր։ Դե իրանք ուժեղ են, իրանք կարող են ցույց տան ուրիշի մեղքը։ Իրանք ուժեղ են, իրանք շատ են, իրանք կարող են ցույց տան։ Շատ չեք, ուժեղ չեք, ոչ մեկը։ Ուժեղը Քրիստոսը, եւ նա ասեց ձեզանից արդարը, ձեզանից արդարը թող կարգծի։ Ամեն մեկը հիշեց իր շնությունը, ամեն մեկը հիշեց իր պորնոկությունը, ամեն մեկը հիշեց իր գող ավազակությունը, ու քարերը քթեցին ու գնացին։ Հիշեցին ովքեր են իրանք, իսկ Քրիստոսի նման տղեն կանգնեց այդ կնոջ կողքին։ Քեզ նման տղեն ինչ է անում, դու ով ես։ Դու կկանգնես մի օգու կողքին, թե մասսաների հետ կմիանաս նրանց հոգևոր շնությանը։ Դու կկանգնես մի օգու կողքին, թե ոնց որ քո համայնքը 500 հոգի մի ուղությամբ կգնա, դու էլ նույն ուղությամբ, դե ի՞նչ անենք, սրանք 500 են, իսկ ընդեղ մի հոգի է։ Դու կկանգնես մի հոգու կողքին, դու կկանգնես մի մարդու կողքին, որը մեն մենակ է, բայց նա ճիշտ է, կկանգնես նրա կողքին։ Սովորի Քրիստոսից, սովորի այդ անվախությունը Քրիստոսից, սովորի ինչպեսին նա է, այնպեսին դու լինես։ Սովորի, նա քո կողքին կանգնում է, երբ որ դու ճիշտ ես, դու նեղության մեջ ես, դու կանգնած ես, բայց դու չգիտես ինչպես վարվես։ Տեր ասում է, «Սնեմ եւ սկորբի, նրա հետ ես տարապանքի մեջ եմ»։ Տեր այդպեսին է բոլորի հանդեպ, եւ Աստված ուզում է, որպեսզի դու նմանվես իրեն։ Եվ ինչպես որ Աստված է քեզ հետ, ինչպես դու ապրում ես Աստծու հետ ու Աստված քեզ հետ, նույն ձևով դու վարվի ուրիշի հետ։ Ահա ամբողջ կյանքի ֆորմուլան։ Ամբողջ օրենքը եւ մարգարեները Տերը դրեց երկու պատվիրանի մեջ. «Սիրիր քո Տեր Աստծուն քո ամբողջ մտքով, քո ամբողջ սրտով, քո ամբողջ հոգով եւ քո ամբողջ զորությամբ»։ Եվ Տեր ասեց երկրորդը սրանման, «Սիրիր քո ընկերոջդ ինչպես ինքդ քեզ»։ Մենք աղոթքի ժամանակ ասացինք, որ մենք ավելի գնահատենք մեր կողքի եղածին, ով որ մեր կողքին նստած է, այսօր մենք ավելի բարձր համարենք մեզանից, ավելի լավը համարենք մեզանից, ավելի արժանավոր համարենք մեզանից։ Ամեն մեկս մեր կողքին նստածին համարենք, որ մեզանից ավելի բարձր է, ավելի արժանավոր է։ Կյանքի ճշմարտությունը սրա մեջ է։ Այդ ժամանակ մենք կհաղթենք, այդ ժամանակ մենք կգտնվենք մարդկանց նեղության մեջ։ Մի մարդ կար, հիմա էլ կա, չգիտեմ որ քաղաքում ապրում, համալսարան, երբ որ սովորում էի Մոսկվայում, Վլադիմիր Կիսիլյովը 31 տարի բանդ նստած դուսեկաց տղա էր։ Իրան ուզում էին գող կառանավատանեն, բայց ինքը Քրիստոսին ընդունեց, հրաժարվեց ու դարձավ բանտային ծառայության կապելան։ Բանտերը սկսեց գնալ քարոզել, մի ոդք ուներ եւ այդ մի ոդքով գնում էր սախ, բանտերը անցնում ու սկսում էր շատ հանցագործներ բերում դեպի Քրիստոսին։ Ինձ մի դեպ պատմեց իր մամայի կյանքից։ Ինքը ասում է, մի օր այդ իմ հանցագործ կյանքի մեջ դուրս եկա, տեսա, որ մամաս դրան մոտ կանգնած լացում է։ Ասեցի, «Մամ, ինչի ես լացում»։
պատասխանեց հարևանի աղջիկը թե հարսը չեմ հիշում բաժանվել է ես ասեցի այ քեզ բան բաժանվել է բաժանվել դրա համար բա ինչ ես լացում նա էլ ասեց չէ որդիս այնտեղ երեխեք կան երեխեքը որփանում են նրանց կյանքը մեծ դժվարության առաջ կարա կանգնի ասում է երբ որ ես ընդունեցի քրիստոսին ու հասկացա ով է քրիստոսը ես հասկացա որ մորը սրտի մեջ ապրում էր Տերը ու նա ուրիշի ցավով ցավում էր ով ես դու դու ցավում ես քո կողքինի ցավով դու ցավում ես քո հարևանի ցավով դու ցավում ես քո թշնամու ցավով քո թշնամուց մասին գրված է երբ որ տեսնես թշնամուտ անասունը բերի տակ ընկած մի անցնի բարձրացրու ցավա կողքիդ մարդու ցավով որտեղ Տերը քեզ խոսք ա տվել որ քեզ հետ նա տարապանքի մեջ ա այսօրվանից հիշի մի բան որ Քրիստոսը քեզ խոսք ա տալիս որ քեզ հետ ինքը կլինի դժվարության մեջ բոլոր դժվարությունների մեջ քեզ հետ ու դու վախենալու ոչինչ չունես հզորացի Տերոջմով ու թող Տերը փառավորվի քո մեջ ու քեզ էլ Աստված թող փառավորի իր մեջ որովհետև խոսք ավարտվում է այսպես ես նրան փառավոր կանեմ Տերը այդ խոսքի մեջ խոսք ա տալի որ երբ որ դու հասկանաս որ ինքը քեզ այդ տարապանքի մեջ ա ու չես վախենում այդ տարապանքից գրված ա ես նրան փառավոր կանեմ քեզ Տերը փառավոր կանի քեզ Տերը կփառավորի ամբողջ երկիրը գալիս Աստծո առաջ Աստուն ինչ ասի խոսքեր ասում Աստուն ինենց են փառքեր տալիս չգիտես ինչեր Տեր Աստվածը երկնքից նայում ա իշտում ա մարդկանց մեջ քայլում ու շատ տարապում ա իր սիրտը որովհետև ինքը հասկանում է մի բան որ մարդը Աստուն չի կարա փառավորի բայց Աստված մարդուն կարա փառավորի երբ որ մարդը Աստուն հնազանդվում է ու Աստծո առաջ տարապանքից չի վախենում ու հասկանում է որ Աստված իր այդ տարապանքի մեջ է ոչ թե մարդը Աստուն այլ Աստված մարդուն փառավորում է ինչ գեղեցիկ ասա ավարտենք մեր խոսքը հետևյալ խոսքերով անոնց որոնց ճանաչեց նախորոք անոնց նախասահմանեց Ում որ նախասահմանեց անոնց կանչեց ում որ կանչեց անոնց արդարացրեց ում արդարացրեց անոնց փառավորել արավ ու փառք իրեն սրա համար սա հռոմեացի թղթի 8-րդ գլուխի 29-30 խոսքերն են այս խոսքերին ասենք ամեն կանգնենք աղոթքի